Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktin e. Կողոցան 44-ից Երևան քաղաքի քաղաքների կառուցման աշխատանքների մասին. Պարոն քաղաքապետ, Երևան քաղաքում թվով 400 քաղաքների կառուցման համար նախնական հաշվային վաստակների կազմման գրման հայտը արդեն տրվել է ամսի 30-ին։ Միաժամանակ տեղեկացնեմ, որ համաձայն ձեր հանձնարարականի դեպ առաջադրանքում հաշվել են արդեն նախագծման առաջ պայմաններն ու պահանջները, որոնք քննարկվել են պարոն Հովանեսյանի հետ, նախատեսվում են թե քաղաքների մոտեցումներում, ինչպես նաև թեկություններում տեղակայել շոշափելի նույնի համապատասխան տիպի սարքեր, տեսողության հետ կապված խնդիրներ ունեցող հետևորդների համար, թե քաղաքները երես պատեր բազատեր առնել սարքերով ըստ տեղանքի իրականացնել միակով, երկով և երրակով մոտեցումներով տարբերակներ։ Սկովական 50 ձեռնարկել համապատասխան միջոցները Արցախի փողոցի դպրոցային շենքերի բնակիչների նոր բնակարանի տեղափոխելուց անմիջապես հետո այդ շենքերի քանդման աշխատանքներն իրականացնելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Երևան քաղաքի Արցախի փողոցի 4 դպրոցի թիվ 10 և թիվ 8 դպրոցային շենքերի քանդման աշխատանքների համար մրցույթը կայացել է հունվարի 30-ին, այդ ներկայացրել 26 մասնակիցներ, այժմ ընդհանրապես